Հայաստանում մեկնարկում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մենեջերների ամենամյա մրցանակաբաշխությունը։ Հաղթողները հնարավորություն կստանան 15-օրյա վերապատրաստման կուրսեր անցնել Ստենֆորդի համալսարանում։ Այս մասին այսօր ասուլիսում ասցին մրցանակաբաշխության հանձնաժողովի նախագահ Սինոպսիս Արմենիա ՓԱԿ բաժնետիրական ընկերության տնօրեն Հովիկ Մուսայելյանը, հանձնաժողովի անդամներ Հայաստանի Հանրապետության վարչապետի օգնական Վարդան Նիկոյանը և Վիվասել MTS ՓԱԿ բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Երիկյանը։ Հիշեցնենք, որ նախորդ տարի մեկնարկած մրցույթն այդպես էլ կիսատ մնաց։ Լույս հիմնադրամը չկարողացավ միջնորդներ գտնել ծրագիրը ֆինանսավորելու համար։ Այս տարի ֆինանսավորման պարտավորությունն իր վրա է վերցրել Վիվասել MTS ընկերությունը, տրամադրելով 19 միլիոն դրամ։ Հաղթող պետք է ճանաչվեն 3 մենեջերներ, այնպիսի ընկերություններից, որտեղ աշխատողների թվականակը չի գերազանցում 50-ը։ Փաստորեն յուրաքանչյուր տեղի համար Վիվասել MTS-ի կողմից հատկացվում է $20,000. Մեր ընկերությունը մեծ ուրախությամբ կանգնում է կամ սատարում է այսպիսի մի ծրագրի, որովհետև շատ կարևոր է։ Մենք պատրաստ ենք մեր ավակայի դինորենները կամ մենեջերները։ Մեծամասնությունը այսօր կարծում են մենեջեր լինելը, այսինքն նշանակում է գնիկը, ցերկը կամ գրվանը կամ տարակը եւ հրաման ստորագրել ու գնքելն է։ Բայց իրականությունում այդպես չի, աշխարհը զարգանում է ուրիշ տեսակ եւ կարող դինորենը կամ մենեջերը պետք է ունենա բավականին կառավարման եւ ղեկավարման ցիրկը։ Սակայն Սինոպսիս Արմենիայի տնօրեն Հովիկ Մուսայելյանի տեղեկացմամբ Ստենֆորդի համալսարանը որոշ ձեռք չի արել հայ ուսանողների համար եւ պարտավորվել ամեն տարի առնվազն 3 հոգի ընդունել վերապատրաստման։ Այս տարի մրցույթը կկայանա եւ արդեն իսկ կա Ստենֆորդի համալսարանի հետ համաձայնություն, ամեն տարի Ստենֆորդի համալսարանը 3 տեղ կհատկացնի Հայաստանին։ Ծրագրի կարևորությունն ընդգծում է նաև կառավարությունում։ Մրցանակաբաշխությունն իրականացվում է Հայաստանի Հանրապետության վարչապետի Հովանու ներքո։ Իսկ վարչապետի օգնական Վարդան Նիկոյանի խոսքով ՏՏ ոլորտում ունենք լուրջ ռեսուրսներ, որոնք անարդյունավետ ու սխալ են կառավարվում։ Ստենֆորդի համալսարանում վերապատրաստման ծրագիրը ըստ վարչապետի օգնականի այն քայլերից է, որը թույլ կտա բարձրացնել ոլորտի կառավարման որակը։ Նշենք, որ Ստենֆորդի համալսարանը մենեջերների վերապատրաստման ոլորտում աշխարհում ամենահեղինակավոր կրթօջախներից է, որտեղ ուսուցանում են խոշոր եւ հայտնի ընկերությունների մենեջերներ։ Անի Մարկոսյան, Հովի Գրիգորյան, Սլաքեյ։